Երկչախումբը ստեղծվեց 1993 թվականին։ Նախաձեռնությունը Կարմիր Խաչի միջազգային վերակազմողական կենտրոնին էր եւ մասնավորապես ակադեմիկոս Օլգա Ջուղարյանին, եւ նպատակը դա որպես ռեաբիլիտացիայի մի միջոց փորձել ներգրավել սպինալ հաշմանդամներին, որոշակի ամբիցիաներ չկար բարձրանալ մեծ բեմեր, այլ ուղղակի երկել, ես ասած, հոգու համար։ Առաջոր բանից երջախումբը ղեկավարում էր մայեստրո Վաչագան Նավասարդյանը, որը նույնիսկ հիվանդասենյակներում, պալատներում երկացնում էր մարդկանց, համոզում էր, որ դա կարելի է հնարավոր անել, եւ այդպես հավաքվեց մի փոքր 6-7 հոգանոց խումբ, եւ փորձերը բավականին հաջող էին ընթանում, խումբը ընթլայվեց, նաեւ ռեպերտուարը, որը սկզբում սամանապակ էր ընդամենը շատ պարզագույն միաձայն ժողովրդական երգերից, արդեն սկսեց ավելի հետաքրքիր դառնալ։ ...2008 թվականի դեկտեմբերին ինձ զանգահարեց Արմեն Ալավերդյանը և ասաց, որ խմբավարի կարիք ունեն Պարոս երգչախմբի համար, հարցրեց, եթե ծանոթ եմ, ես էլ այդ ժամանակ նոր ավարտել էի կոնսերվատորիան որպես խմբավար և առաջի կուրսից միշտ գնացել եմ համերգների Պարոսի, որտեղ ինձ շատ հետաքրքիր էր այդ յուրահատուկ երգչախմբը, յուրահատուկ կոլեկտիվը։ 2009 թվականի փետրվարից աշխատանք սկսվեց Պարոսի հետ։ Մի քիչ ավելի դեպի ժամանակակից և դեպի ավելի բարդ ստեղծագործության գնացինք 2009 թվականից հետո արդեն Տիգրան Մանսուրյան, Տերտերյան, հիմա արդեն անցյալ տարի Շնիտք է կատարեցինք, ուղղակի ընթլայնվեց ավելի և մի աստիճան էլ քիչ-քիչ բարդանում է ոնց որ ռեպերտուարը։ Սկզբում զուտ սպինալ հաշմանդամներին, այսինքն միայն սայլակավոր հաշմանդամներ էին ընդգրկվում, հետո նաև սկսեցին ընդգրկվել այն որոշակի երաժշտական հակում կամ տվյալներ վոկալային ունեցող այլ խնդիրներ ունեցող մարդիկ, իսկ հիմա դա լրիվ ինտեգրացված խումբ է, և դա ոչ թե պատահականությունը այս սկզբում, որ եթե ինտեգրացիա թող լինի դա ամենտեղ, և մենք էլ չլինենք իջով մեկուսացված զուտ հաշմանդամների խումբ։ Ես արդեն մոտավորապես 17 տարի է երգում եմ այս երգչախմբում, Փարոս Կամերային երգչախմբում։ Ես ճիշտ ասած ինձ չէի պատկերացնում, որ ես այդ երգչախմբում կարող եմ ընդգրկվեմ և երգեմ։ Մինչ դա ես ճիշտ է, ինքս ինձ սիրում էի երգել, բայց չէի մտածում, որ կկարողանամ երգչախմբում երգեմ առաջի ձայն սոպրանո։ Բոլոր մրցույթները, որոնց մենք մասնակցել ենք,
կապ չունեն հաշմանդամության հետ, դա սովորական երգչախմբերի, սիրողական երգչախմբերի մրցույթ փառատոներն են, եւ առաջինը Ջերսի կղզում էր, Մեծ Բրիտանիայում, որտեղ երգչախումը բավական հաջող հանդես եկավ, չնայած չի զբաղեցրել որևէ մրցանակային տեղ, դա մեր առաջին փորձն էր, որից հետո հասկացանք, որ մենք պետք է զարմացնենք հանդիսատեսին եւ ժյուրիի անդամներին ոչ թե մեր սայլակներով, այլ մեր որակներով, երգեցողությամբ եւ բոլոր այլ խմբերքային երգի բոլոր ընդունված չափանիշներով։ Մենք շրջակայության գնացինք 2011 թվականին Վիեննա եւ մասնակցեցինք Բրատիսլավայում Մուզիկա Սակրա 6-րդ միջազգային մրցույթին։ Աստրայի մայրաքաղաքում կարծում եմ ցանկացած երաժշտական խմբի երազանքն է համերգներով հանդես գալ եւ նաեւ Բրատիսլավայում մրցանակակիր ենք դարձել, երրակի, ստացել են 2 բրոնզե եւ 1 հատուկ մրցանակ հայ երաժշտությունը ներկայացնելու համար։ Երաժշտությունով կարա մարդ եւ հանգստանա եւ ծիծաղի, ինչու՞ չէ եւ հուզվի։ Այդ իսկ պատճառով ես երաժշտությունը գտնում եմ իմ կյանքում առաջնակարգ տեղ։ Եթե 20 տարի առաջ անհրաժեշտ էր համոզել մարդկանց հաշմանդամություն ունեցող անձանց, որ կարելի է զբաղվել մշակույթով, կարելի է երգել, կարելի է փորձել այդ ոլորտում սեփական ուժերը, ապա հիմա ճիշտ հակառակ պատկեր է, մենք արդեն ֆիլտրացիայի խնդիր ունենք, որովհետև ցանկացողները այդքան շատ են, որ ուղղակի կամերային երջախումը չի կարող ընկերկել բոլորին։ Ես հավակում եմ լուֆտ արվում, ուստեղ ինչ որ մի բան կանձվում է, չպիտի կանձվի։ Տիպին մնա ձգված մինչև վերջ։ Դե սկզբից։ 1 Մեկ-մեկ ասում են նոթա չիմացող ավելի լավ է երգում, երևի որովհետև արդեն գահված չես նոթայից, արդեն մտածում ես երաժշտության մասին, երբ որ միանգամից մենք սկսում ենք պարտիան երգել դաշնամուրի հետ, դաշնամուրին լսելով, նույնիսկ ես էլ եմ երգում իրանց պարտիան, այդպես ավելի հեշտ է նստում ու ավելի երաժշտական է լինում, երբ որ դու նոթաներին նայում ես ու որպես նոթա սկսում ես երգել կարակուսի նոթա։ Լրիվ ուրիշ մարդ ես դառնում, երբ որ դու բեմում ես եւ երգում ես։ Եվ շատ դա օգնում է ամեն ձևի մոռանալ այս կյանքի պրոբլեմներից դուրս գալ։ Ես համոզված եմ, որ երաժշտությունը շատ մեծ դեր է խաղում ցանկացած մարդու կյանքում եւ մեր փարոսցիների կյանքում, կարծում եմ, բավականին դրական փոփոխություններ տեղի ունեցան։ Իրոք ակտիվ կյանքով են ապրում, շատեր ընդունվել են աշխատանքի տարբեր տեղեր, բավականին հեղինակավոր կազմակերպություններ, որոնք ոչ մի կապ չունեն հաշմանդամության հետ։ Ալելույա, ալելույա, ալելույա։ Երգչախմբում տիրում եմ միշտ լավ մտնոլորտ, քանի որ երգչախմբում այն մարդիկ են հավաքված, ովքեր որ ֆիզիկապես ունեն խնդիր, բայց գաղափարապես նրանք ոչ մի խնդիր չունեն։ Այս տարի 20-ամյակն է երգչախմբի եւ ես կարծում եմ, որ այսպիսի երգչախումբ արժանի է պետական կարգավիճակ ստանալու։ Դա առաջի հարց,
Իսկ երկրորդ հարցը, մենք ունենք երկիշներ տարբեր շրջաններից, տարբեր մարզերից, Վանաձորից ունենք, Մեղրիից մինչև ունենք, և իրենց բերել հավաքելը ամեն անգամ մի քիչ դժվար է։ Մենք հիմնականում մեր գլխավոր համերգից առաջ կանչում ենք մի ամսով, արդեն 20 տարի է Գարմիր խաչի կենտրոնն է մեզ աջակցում այդ հարցով, մենք շատ շնորհակալ ենք, որ միշտ սիրով և միշտ պատրաստակամ են մեզ ընդունելու, բայց եթե հիմա մենք աշխատում ենք լուրջ և ուզում ենք առաջ գնալ, ուրեմն այդ հավաքները պետք է հաջող լինեն նաև իրենց համար։ Շատ սխալ է, որ մենք դառնանք միայն երևանյան խումբ, իսկ երևանցիները կամ ովքեր մոտիկ են Երևանից, նրանք արդեն բնականաբար, եթե գրեթե ամեն օր փորձի են, նրանց արդեն որակը, վոկալային և կատարողական անհամեմատ բարձր է, քան մեր ռայոնցիներին է։ Դա մեզ շատ է մտահոգում և ես հուսով եմ, որ անպայման կգտնվեն կազմակերպություններ, մարդիկ, կարծում եմ նաև պետությունը, որը կլուծի այդ ոչ հսկայական հարցը, Երևան քաղաքի ցանկացած տեղ, առաջին հարկում ինչ-որ մի տեղ մեզ պետք է, որ մենք կարողանանք ամբողջ երջախումբը արդեն դարձնել լիարժեք գործող և խտրականություն չդնենք երևանաբնակ և մարզաբնակ երկիչների մեջ։ Աշխարհում միակ նման երջախում կա և զարմանալի է, որ նա Հայաստանում է, ով իմանում է, իրոք զարմանում է, որ Հայաստանի պես երկրում, որտեղ պայմաններ չկան աշմանդամների համար, բայց կա հիմնականում աշմանդամներից և սայլակավոր աշմանդամներից բաղկացած հեղինակավոր մրցույթների դափնեկիր երջախում։ Եվ միևնույն ժամանակ զարմանալի է, որ չկա մշտական այդ պետական աջակցությունը, որը կարող է իհարկե լինել միայն պետական կարգավիճակ ունենալու հետո։ Երաժշտությունը ինձ համար այդպես թե այդպես անբաժան մասնիկ է, քանի որ ես մասնագիտությամբ ջութակահար եմ, ավարտել եմ Կարմիր դիպլոմով պետական կոնսերվատորիան, բայց սիրողական երգիչների համար, երաժիշտների համար նույնպես այդ երաժշտությունը դարձել է կյանքի մի մաս և նաև ակտիվ ապրելու, նորմալ կյանք վարելու ռեալ հնարավորություն։